22% զեղչ հազարանուն ապրանքի համար մինչև հուլիսի 16. Այսօր Հայաստանի առաջին Հանրապետության հրճակման 105-րդ տարեդարձն է։ Հայաստանի Հանրապետությունը ստեղծվել է 1918 թվականի մայիսի 28-ին տեղի ունեցած Սարդարապատի, Բաշապարանի և Ղարակիլիսայի հերոսամարտերից հետո։ Հայկական առաջին պետության ստեղծման մասին հրճակագրում ի սկզբանե բացակայում էր Հանրապետություն բառը։ Նախ Թիֆլիսի հայոց ազգային խորհուրդը իրեն հրճակեց նախկին ռուսական կայսրության բոլոր հայկական շրջանների գերագույն և միակ իշխանությունը։ 1919 թվականի գարնանը ողջ Արարատյան դաշտը պատեց Հայաստանի Հանրապետության տարածքում Նախիջևանից մինչև Կարս ապրող թաթարների ապագա ադրբեջանցիների ապստամբությամբ։ Արդեն հուլիս-օգոստոս ամիսներին թաթարները սպառնում էին Էջմիածնին և Երևանին։ Միայն 1920 թվականի ամռանը հայկական բանակը կարողացավ ճնշել խռովությունները։ 1918 թվականի հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին թուրքական զորքերի դուրս բերումից հետո Վրաստանն իր զորամասերը մցրեց Լոռու և Ջավախի շրջաններ։ Հայաստանի իշխանությունը չկարողացավ խնդիրը լուծել խաղաղ դիվանագիտական ճանապարով։ 1918 թվականի դեկտեմբերին սկսվեց հայ-վրացական պատերազմը։ Վրացական բանակը պարտություն կրեց, սակայն հակամարտությանը միջամտած բրիտանական ռազմական հրամանատարությունը կողմերին ստիպեց հունվարի 7-ին համաձայնագիր կնքել Լոռին 3 վրացական, հայկական և չեզոք գոտիների բաժանելու մասին։ Ռուսական կայսրության փլուզումից հետո Վերսալյան համակարգի շրջանակներում Անտանտի երկրները նախորոշեցին Հայաստանի նկատմամբ հովանավորության մանդատը տալ Իտալիային, սակայն իտալացիները հրաժարվեցին։ ԱՄՆ սենատը, չնայած Վուդրո Վիլսոնի օգնությանը, նույնպես մերժեց Հայաստանը որպես վստահության երկիր ընդունելու որոշումը։ Պատճառը հարբորդի զեկույցն էր բնական պաշարներ չունեցող Հայաստանի անբավարար հեռանկարների մասին։ Սարդարապատի ջոկատը գլխավորում էր Մովսես Սիլիկյանի տեղակալը Դանիել Բեկ-Փիրումյանը։ Առաջին ճակատամարտը տեղի է ունեցել մայիսի 22-ին։ Լուսադեմին հայերը սկսեցին հարձակումը։ Չդիմանալով գրոհին, ջախջախված թուրքերը սկսեցին նահանջել, մարտի դաշտում թողնելով հազարավոր զոհերի և վիրավորների։ Հայկական հեծելազորի հարվածը թիկունքից ավարտվեց թուրքերի լիակատար պարտությամբ։ Սարդարապատի ճակատամարտի պատմական նշանակությունը կայանում է նրանում, որ Անիի պարիսպների տակ տեղի ունեցած ճակատամարտից 843 տարի անց Հայաստանը դեմարդեմ կռվեց Թուրքիայի հետ և հաղթեց։ Առաջին Հանրապետությունը գոյատևեց մինչև 1920 թվականի դեկտեմբերի 2-ը, երբ ռուս-թուրքական համատեղ բազմամյա ագրեսիայի հետևանքով Հայաստանի Հանրապետության արևմտյան և հարավ-արևմտյան գավառներն, այդ թվում Կարսը, Արդահանը, Կաղզվանը, Սուրմալուի Գդիրը, Արարատ դեռով անցան Քեմալական Թուրքիային։ Իսկ արևելյան գավառներն օկուպացվեցին բոլշևիկների կողմից և բաժանվեցին մի քանի մասի՝ Հայաստանի Խորհրդային Սոցիալիստական Հանրապետություն, Նախիջևանի երկրամաս, Արցախ, Գարդման, Գանձակ, Ադրբեջանական Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության կազմում և այլն։ Այդ ամենն իր այսպես կոչված իրավական ձևակերպումը ստացավ Լենին Աթաթուրք 1921 թվականի մարտի 16-ի ռուս-թուրքական եղբայրության Մոսկովյան պայմանագիր անունով։